statuto della Verona coalizione, e l'Ugarte non è un'altra coalizione, perché non è un'altra coalizione, ma è un'altra coalizione. E se non è un'altra coalizione, non è un'altra coalizione. E se non è un'altra coalizione, non e venga un suo barzo lì, e adesso c'è un cavaliere a suo lì. E scalzo non me la sciacca chi, cosa mi si spunterà per non vedere chi mi resta. E basta tutto il rumore che sta facendo. Perché c'è un cavaliere a pancia lì, perché c'è un cicara, la sentita in Facebook, sto zara canzone, se lui zara mi lui, ma non va per il peccato, ma è lì, ma è lì, stupa, e King Monitoring, ma perché non sa da vedere è due pagine, due mani, miste, quando è stato fatto, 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 data խազությունը որը կբարի այդ բոլոր դեպքերը եւ ամբիցիաները կներկայացնի որ դեպքով ինչ արձագանք արժանացել նաեւ այսօր այդ տեղեկատվական տեխնոլոգիաները օգտագործում են ինչու՞ չէ նաեւ փոքր պատրան լինի երբ որ անձը անկախ ինստիտուցիան բացահայտումից հնարավորություն ունենա կոնկրետ հղումը տեղադրի կավա իրավապահ մարմինների տեսադաշտից վիճած լինի կոնկրետ հրապարակումը բայց անձը կարողանա հղումը ներկայացնի որը օգնի որտեղ մեզ ներկայացնեն այդ ամենը այո որ այս առումով կարծում եմ որ ճիշտ կլինի ձեր կողմից այն անվտանգությունների ուսումնասիրությունը որտեղ մեզ կարողանա չէ խոսքը ուղղակի լինքի մասին է ոնց որ ազդարարների դեպքում տեղադրեն ես կարճարկեմ երբ որ ձեր կողմից է արդեն այդ ուսումնասիրությունը որ դու արդեն ասացի ձեր խոսքում կատարվի մենք հնարավորություն ունենանք համատեղ տած աշխատանք այն ձևաչափով փորձագետների մակարդակով մի քանի օր աշխատենք այն պրոդուկտը բերենք արդեն աշխատանքային այսպիսի հանդիպման, որը իրավից իրավական ապրի ստեղծելու ենթադրի, իսկ նաև սա շատ արագան է, սա շատ կարևոր նախաձեռնություն է, որովհետև օգնելու է, որպեսզի ձեր ասած նույն ապօրինի հարստացման ինստիտուտը աշխատի, որովհետև ապօրինի հարստացման դեպքում գիտեք, պետք է մինչև փետրվարի համապատասխան ժամկետները ներկայացնեն գույքի և եկամուտների հայտարարությունները, հայտարարագրերը, որոնք վերաբերվում են 2017 թվականի մինչև հուլիսի 1-ը, ու այնտեղից սկսած արդեն դրա միջոցները, հասարակական կազմակերպությունները լուրջ մոնիտորինգի կենթարկեն այդ հայտարարագրերը ու համապատասխան հրապարակումներ կլինեն, լավ կլինի, որ մենք սա արագանենք, որպեսզի արդեն այդ չափորոշիչները լինի քրեական գործառույցելու։ Ազգարարների ինստիտուտի հետ կապված, քանի որ կոալիցիան հենց ավել ակումբներում ինքն է առաջարկել այս ինստիտուտի ներդրումը Հայաստանում, մենք գտնում ենք նաև հակակոռուպցիոն խորհրդում, ես ասել եմ, որ Հայաստանում պետք է լինի մեկ մարմին, որը օրենքով նախատեսված այդ հարթակի վարման համար, դա դատախազությունն է, նաև տեխնիկական առաջադրանքը իրականացնող մարմինը նույնպես պետք է լինի գլխավոր դատախազության հսկողության ներքո, ըստ ամենօրյա ռեժիմով աշխատել ու նյութերը նախապատրաստել, մտադրման հիմնարկման, որպեսզի այս ձևաչափով մենք շատ արդյունավետ հնարավորություններ ունենանք կամ տեղակալների մակարդակով, կամ ազգային դատախազների, այսինքն մեր համաձայնագիրը շատ լայն հնարավորություն է տալիս, որ ոչ միայն մենք այս շենքում հնարավորությունները անենք, որ ընդունելուց են, նաև մարզելու։ Կար խնդիրները կարելի է նաև տեղում ունենալ, ոչ մի խնդիր, բացի այն, որ մենք համաձայնագրով սահմանել ենք այդ ժամանակակից որից եմ ասում, մենք պահի թելադրանքում կարող ենք կապերը միշտ ապահովել։ Դրա համար կարծում եմ, որ իսկապես գործընկերներ ունեմ ասում,
պետք է